Սիրելի հայրենակիցներ, այժմ ուզում եմ դիմել ձեզ։ Մենք գիտենք, որ Հայաստանում սոցիալական վիճակը բարդանում է։ Բայց պիտի իմանանք, որ ամբողջ աշխարհը գտնվում է նույն վիճակում, եւ գնաճի աննախադեպ բարձր փուլում է աշխարհը, եւ դրա պատճառները կարող եք իմանալ, տեսնել ցանկացած պահի նորությունների ալիքների բովանդակությանը ծանոթանալով։ Եվ Հայաստանը այս իմաստով դեռ մի բան է լավ վիճակում է շատ ու շատ երկրների համեմատ։ Իսկ թե այս առումով ինչպիսին է կառավարության քաղաքականությունը երևաց 2019 թվականին, երբ ամբողջ աշխարհում հատկապես ծննդամթերքի գները աճում էին, իսկ Հայաստանը աշխարհյան եզակի երկրներից էր, որտեղ հակառակն էր տեղի ունենում ծննդամթերքի գնանկում։ Որովհետև մենք վերացրեցինք արհեստական մենաշնորները, եւ Հայաստանն այսօր ներմուծումների եւ արտահանումների իմաստով ազատ երկիր է, եւ ձեռնարկված միջոցների արդյունքում մի շարք կարեւոր ապրանքների գներ Հայաստանում չեն բարձանում, ըստ էության չեն բարձանա, որոշ դեպքերում ունենք էժանացումներ։ Հույս ունեմ առաջիկայում այլ ապրանքների էժանացումներ նույնպես կունենանք։ Իհարկե մենք հասկանում ենք, որ պիտի սոցիալական խնդիրները մեղմող քաղաքականություն իրականացնենք, եւ դա անում ենք այնքանով, որքանով հնարավոր է, որքանով թույլ է տալիս երկրի բյուջեն, որը ձևավորվում է մեր բոլորի տված հարկերի հաշվին։ Իսկ թե մենք ինչպես ենք հավաքագրում հարկերը, ցույց է տալիս 2021 մեզ համար ամենաճգնաժամային թվականի տվյալները, երբ պետական բյուջեի հարկային եկամուտները ծրագրվածի նկատմամբ գերազանցվել են շուրջ 147 միլիարդ դրամով։ Իսկ եթե հաշվի առնենք առանց օրենսդրական փոփոխությունների ստացած հավելյալ եկամուտները, շուրջ 110 միլիարդ դրամով։ Ընդհանրապես 2018 թվականից հետո մեր բյուջեի հարկային եկամուտները աճել են շուրջ 35%-ով, ինչպես խոստացել էի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության ընթացքում։ Իհարկե կան շահարկումներ եւ երբեմն քննադատություններ այն մասին, որ մենք բարձրացնում ենք իրավապահ մարմինների աշխատողների աշխատավարձերը, եւ բավարար չափով չենք բարձրացնում ու դեռ չենք բարձրացնում կենսաթոշակներ։ Այո, բայց պետք է հաշվի առնել երկու բան։ Նախ մի բան է բարձրացնել 500 հոգու, 5000 հոգու, նույնիսկ 20000 հոգու աշխատավարձը, բոլորովին ուրիշ բան բարձրացնել 550000 հոգու թոշակը կամ 600000 հոգու աշխատավարձը։ Դրանք բացարձակ տարբեր բյուջետային ծախսեր են, ընդ որում այդ ծախսերը մեկ անգամյա չեն, դրանք պետք է ընդմիշտ իրականացվեն։ Եվ մենք իհարկե ամեն հնարավորը անում ենք նախընտրական մեր խոստումները եւ նախընտրական նույնիսկ կապ չունի կենսական անհրաժեշտ որոշումները օր առաջ կյանքի կոչելու համար։ Մյուս կողմից իրավապահ դատական համակարգում աշխատավարձել բարձրացնում ենք առաջին հերթին հանուն շարքային քաղաքացու, որովհետև իրավապահները հենց այս մարդկանց ճակատագրի եւ իրավունքների հետ են առնչություն ունենում, եւ հետո այդ համակարգերի աշխատանքի որակից է կախված նաեւ երկրի տնտեսության, ընդհանրապես իրավունքի, օրենքի եւ օրինականության վիճակը։ Ամեն դեպքում, սիրելի հայրենակիցներ, պիտի իմանաք աներբա, որ ինչպես նախկինում, այսօր առավել ևս ձեր բոլոր ցավերը մեր սրտում են, ձեր բոլոր կարիքները մեր մտքում են, ձեր բոլոր երազանքները մեր հոգում են։ Տնտեսության հետ կապված ուզում եմ խոսել նաև լավատեսական նորությունների մասին։ Պիտի արձանագրենք, որ մենք տնտեսական ակտիվությունը պահպանելու լավ հիմքեր ունենք։ Մարտի առաջին 20 օրվա տվյալներով, օրինակ, Հայաստանում ՀԴՄ-ներով արձանագրված գործարքների թիվը ավելացել է շուրջ, այսինքն նախորդ տարվա մարտի առաջին 20 օրվա համեմատ, ավելացել է շուրջ 510,000 հատ գործարքով, իսկ դրամաշրջանառությունը աճել է ավելի քան 60 միլիարդ դրամով, որը 120 միլիոն դոլարից ավելի շատ է։ Սա իհարկե ֆունդամենտալ ցուցանիշ չէ,
բայց որոշակի դրական ազդակ է, որը կապված է այն բանի հետ, որ 2022 թվականին մարդկանց մեծ 2022 թվականին մարդկանց մեծ ներհոսք ունենք դեպի Հայաստանի Հանրապետություն եւ սա բավականին լավ տնտեսական էֆեկտներ է ստեղծելու։ Էական է նաեւ, որ փետրվար ամսին գրանցված աշխատատեղերի փետրվար ամսվա համար բացարձակ ռեկորդ ունենք 646,077, որը 2021 թվականի համեմատ ավել է 10.3%-ով, իսկ 2019 թվականի նկատմամբ 12.7%-ով։ Նույնը վերաբերվում է միջին աշխատավարձին, 2022 թվականի փետրվարին գրանցված աշխատողների միջին աշխատավարձը 223,235 դրամ է, որը 2021 թվականի փետրվարի նկատմամբ ավել է 9%-ով, 2019 թվականի փետրվարի համեմատ 25.3%-ով։ Ուզում եմ հիշեցնել, որ փետրվարը ներողություն, 19 թվականը մեր լավագույն տարին է եղել եւ համեմատությունները այդ տարվա հետ են։ Բայց նաեւ պիտի ասեմ, որ դժբախտաբար սոցիալ-տնտեսական վիճակը մեր երկրի առաջ կանգնած ամենամեծ մարտահրավերը չէ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, դուք տեսնում եք, թե ինչ է կատարվում աշխարհում։ Այն, ինչ կատարվում է աշխարհում, մեկնարկեց մեզ այդ տեղի ունեցածով եւ այսօր տեղի ունեցողն էլ ուղիղ անդրադառնում է եւ անդրադառնալու է մեզ վրա։ Մենք գտնվում ենք երրորդ հանրապետության պատմության ամենախաչմերուկային կետում, մի կետ, որի վրա հայոց պետականությունը ճշգրտորեն գտնվել է ոչ մեկ անգամ։ Եվ որպեսզի մենք կարողանանք պատմական այդ նույն կետից հասնել մեզ համար ցանկալի հանգուցալուծման, մեզ հարկավոր է աննախադեպ ճկունություն, լիարժեք ոչ էմոցիոնալ վիճակ։ Մեզ հարկավոր են մտածողության նոր բանաձևեր, ու մենք պիտի այս փոթորկված աշխարհքաղաքական օվկիանոսի մեջ հայտնված մեր նավը, մեր նավակը հասնենք խաղաղ հանգրվանի, եւ համոզված եմ, մենք դա կանենք, եւ դա թերևս մեր պատմական առաքելությունն է։